Arachin subvenție între aghire goșghiurum ceanapara și neacane. Arachin ancam că tu fa patvi ghiuramician cior ceanapar. Mod hazard cior sariur gâța meter în tanuri ier caruțiam. Și ne-aș hata în knerna arten mecnergele în ier cu hatvatum. Gort n-ara ce gânum. Miac hocindotă, hacea hachi andrem de nen asumen și nerarnere. Ceanapar nere uneng tarber ceaperi. Hens eș ceanapară hima vor te vor aș hatumen. Haur iot hanasun hink meter ier caruțiunii. Hink haur xan cior Metranul ceanapară mecnarcă tărve la aisor, Ischi haur iot hanasun iot metranul ceanapară, arten hamaira chesă verșațrelă. Iot hanasun veți milion dramiți aveli în tanul arjecop subvențion tragrivați sunt o cosă pe tuțian masna bajinine. Întârvele în aveli bart reliefov, ev de rumneriți amenit șat vânăsvoc ceanaparnere. Chiuri varceaca în recavari hoscov, sahnara vore dar cel hamainchi hoșorat sumițeto. Te cuțunere și ataneri hamainca în ceanaparnerii, ieri cartarinere a anunțat că runtaina și catancnere în catare. Բայց եթե քուցուներից կախված առատանձրևների ժամանակ այդ ամբողջը քշել տարելա եւ այդ 1400 գծամետրի մեջ կատարում է 4 հատվածում, որով ամենաբարձ ճանապարհներն են եղել։ Համ գերեզմանների ճանապարհն ալավանում, համ թաղամաստանող ճանապարհը։ Շինարարները տեղաբնակներ են, Վաչիկը ճանապարհների նորոգման փորձ ունի, ուրախ է, որ հարազատ գյուղի ճամփաների բարեկարգմանը ինքն էլ է մասնակցում։ Ասում է, վատ ճանապարհներ են կմնան անցյալում։ Հիմա արդեն Հանգիստ կան երթևեկը։ Աշխատում ենք, որ որակով լինի, երկար ժամանակով լինի, ինչքան երկար դիմանա, այնքան գյուղացիների համար լավ կլինի։ Վերջերս էլ ասֆալտապատվել է Գոշավանք տանող 4 կիլոմետր հանրապետական ճանապարհը։ Զբոսաշրջային բնակավայր տանող գյուղամիջյան ճանապարհները ևս պետք է պատշաճ վիճակում լինեն։ Որովհետև տուրիստական շարժը շատ մեծ է Գոշում, հիմնականում բոլոր թաղամասերում զբոսաշրջիկների շարժ կա, հյուրատներ կա, Եվ ճանապարհների վատ լինելու պատճառով հյուրատները չէին աշխատում, իսկ հիմա հուսով ենք էֆեկտ կունենա։ Շուտով ճանապարհի հետ զուգահեռ համայնքի միջոցներով թաղամասի լուսավորություն ենք անցկացնելու, նշված տուֆապատման տուֆապատված բոլոր փողոցներում հիմնականում անցենք կասնելու փողոցային լուսավորություն։ Թե բնակիչների, թե զբոսաշրջիկների համար բնակավայրի հարմարավետ ճանապարհը շուտով ամբողջությամբ պատրաստ կլինի։ Ռոզա Խաչատրյան, Գանետ Համամյան, Վահե Թամամյան, Լուրեր։